Լուզում է տեղի ունեցել Ռիշկովի անվան ջեմափողոցի ավտոկանգառի մոտակայքում։ Անհայտ պատճառով ու հանգամանքներում օրեր առաջ նախ թուլացել են տվյալ տարածքի սալիկները։ Այնուհետ առաջացել է փոքրիկ հոս։ Մի քանի օր անց արդեն փլուզվել է ամբողջական մի հատված։ Արդյունքում ավտոկանգառի մերձակայքի հետիոտնային ճանապարհահատվածը գրեթե անանցանելի է դարձել։ Այն որ Գյումրու քաղաքապետարանի բնակոմունալ և շրջակա միջավայրի պահպանության բաժինը խնդրին տեղյակ է, հավաստել է նաև բաժնի պետ Գնյազ Մանասյանը, սակայն վերջինս այդ առնչությամբ որևէ պարզաբանում չի ցանկացել տալ։